իր հարազատ մարզադաշտում, արդեն հարազատ դարձած մարզաշապիկով։ Դավիթ Մանոյանը բազմաթիվ հուշեր ունի այստեղ, ամբողջ ֆուտբոլային կարիերայի լավագույն պահերը այստեղ են անցել։ Գավաթի եզրափակիչները հիմնականում այստեղ են անցկացվում, ու Փյունիկով երբ որ հաղթեցինք 4-0 բանանցին, ես առաջին գոլը խփեցի այնտեղի դարպասներին։ Նաև անցած մրցաշրջանում Արարատը երբ որ չեմպիոն դարձավ, նույնպես եզրափակիչը ստեղ էր ու հաղթեցինք Ալաշկերտին ու առաջին անգամ տղայիս դաշտ վերեցի, իմ համար դա երևի ամենակարևոր դրվագն էր իմ կարիերայում։ Մեդալ ինքը ստացավ, ընդհանուր այդ թիմային գավաթով նկարը ինքը եղավ, ցոր ամենահիշվող պահերից մեկն է եղել իմ կյանքում։ Իսկ ամեն ինչ սկսվեց տասնյակ տարիներ առաջ Երևանի ամենակենտրոնում, Արամի ու Աբովյան փողոցների խաչմերուկում։ Այս բակում 4 սերունդ է մեծացել, մենք վերջինն էինք, ու կինս էլ է նույն բակից, մենք միասին ենք մեծացել, մենք վերջին սերունդն էինք այս բակի, հիմա այլ բակը չկա, քանդվել է մեր տունն էլ, որը Երևանի ամենահին տունն էր, մոտ 200 տարվա պատմություն ուներ, արդեն չկա, քանդել են, ինձ շատ տխուր է դա։ Այստեղ սկսվեց Դավիթի ֆուտբոլային կարիերան։ Փոքրիկ տղան այնքան գնդակով հարված է ազգային պատկերասրահի ճաղավանդակներին, որ ծնողները որոշեցին նրան ֆուտբոլի տանել։ Մենակ գնդակով ենք խաղում հիմնականում, նույնիսկ հիշում եմ, որ մի անգամ այնքան ուժեղ եմ խփել կնոջ դեմքին, որ ինքի մեջ չէր խոսում, բայց չեմ հիշում ես այդ ամեն ինչը։ Իրան էլ տես լավ չեմ հիշում, ժամանակ մենակ գնդակ էր իմ համար։ Մենք նույնիսկ փողոցում էինք ֆուտբոլ խաղում, որովհետև մեքենաները շատ հազվադեպ բան էին, որ անցնում էին։ Իսկ մի պահ կարողա պահազատայինք, անցնեին, նորից խաղայինք, իսկ հիմա հնարավոր չի։ 6 տարեկանում հոր ձեռքը բռնած Դավիթ Մանոյանը հայտնվեց այստեղ, Փյունիկի մարզադպրոցում։ Երբ որ մենք ստեղ սկսեցինք մեր առաջին քայլերը կատարել ֆուտբոլում, երկու դաշտը լրիվ հող էր, այս մի դաշտում ուրեմն ասենք ինքը փոս էր ու հող այդպես ինչ-որ սուր բաներով որ ծակում էին, բայց ասեմ, որ մենք այդ ժամանակ դրա մասին չենք մտածում, սիրում էինք ֆուտբոլը, խաղում էինք։ Ստեղ սկսեց իմ ֆուտբոլային կարիերան, առաջին քայլերը ստեղ եմ կատարել ու կյանքիս 20 տարին անցկացրել եմ Փյունիկում, որ ես իմ հարազատ ակումբն է, ստեղ ամեն ինչ սկսվել է, ուսումնեմ դեռ չի ավարտվել։ Հենց այս մարզադաշտում էլ Դավիթը ստացավ իր առաջին մրցանակը, որն այդ պահին ամենաթանկն ու կարևորն էր իր համար։ Ես որպես ամենակրտսեր մասնակից 7 տարեկան էի, եթե չեմ սխալվում, ստացա մրցանակ խաղակոշիկներ էին, որ ես անգամ էլ ոտքերս արդեն մեծացել էին, բայց ես իրանց պահում էի, չէր կարող ոչ մեկի։ Արդեն 20 տարուց ավել է Մանոյանը մարզադաշտում է, քրտնաջան աշխատանքը, խիստ գրաֆիկը ու անդադար մարզումները նրա առօրյան են։ Բայցի տարբերություն շատ մարզիկների Դավիթի մարզական օրը այստեղ չի սկսվում, այլ առավոտյան 7-ին, Կասպերի հետ։ Արդեն 7 տարի է իմ ամենառավոտը սկսում ավարտում է իր հետ։ Հիմնականում ես վերջին 3 տարին մենք ստեղ ենք լինում, որտեղ ստեղ ենք բնակվում։ Ինքը իմ հետ եղել է մոտ 5 երկրում արդեն, բոլոր տեղերը որտեղ որ խաղացել եմ արտերկրում, ինքը իմ հետ եղել է։ Ու տենց անբաժան մեր ընտանիքի մասն է։ Դեպի։ Մինչ Դավիթը մարզվում է, փորձում մնալ գերազանց մարզավիճակում ու շարունակել հանդես գալ բարձր մակարդակով, արդեն խաղադաշտ է մտնում կրտսեր Մանոյանը։
սերը ֆուտբոլի նկատմամբ ակնհայտ է, փոքրիկի ոգևորվածությունն էլ հուսադրող։ Դավիթ Մանոյանը վստահ է, արժանի հետևորդ ունի։